Այս պահին իմ ետևում տեղի ունենում մի գործընթաց, որի չակերտները կբացենք տեսանյութի վերջում, իսկ հիմա միայն մնում է մեզ ուղևորվել այնտեղ, ուր պետք է։ Մեզ դեռ երկար ճանապարհ էր սպասվում, ու որքան գնում, այնքան կտրվում էինք արտաքին աշխարհից։ Թվում էր, այս տարածքները անմարդաբնակ են։ Մինչև տեղ հասնելը ճանապարհին քննարկում էինք ու զարմանում, ինչպես կարելի է ապրել այսքան ցուրտ ու աշխարհից կտրված վայրում։ Վերջապես հասանք Սալուտ, ու մինչ մենք փորձում էինք համեմատաբար տաք անկյուն գտնել, փոքրիկ սալուտցիները առանց վերարկուի վազվզում էին դրսում։ Այստեղ երեխաները կոփված են ու սովոր ամեն տեսակի դժվարությունների։ Ավանակների թիվն ամբողջ աշխարհում պակասել է, նրանք հայտնվել են անհետացող կենդանիների շարքում։ Սակայն միշտ օպեկ մտածել, որ Հայաստանում այլևս ավանակներ չկան։ Շիրակի մարզի Սալուտ համայնքում օրինակ մեկի փոխարեն մի քանիսն են։ Բացի այն, որ այստեղ ավանակներին լավ են նայում, նաև ավանակներն այս գյուղում անփոխարինելի փոխադրամիջոցներ են։ Ինչպես ասում են, լավ է մեկ անգամ տեսնել, քան 1000 անգամ լսել։ Իսկապես, ավանակը Սալուտում հատկապես ձմռանը երեխաներին դպրոց հասցնելու միակ փոխադրամիջոցն է։ Բարեբախտաբար դեռևս ձյուն չէր տեղացել, այլապես գյուղ մտնելն անհնար կլիներ։ Ձմեռն այստեղ խիստ է ու դաժան, զրոից ցածր, մինչև 30 աստիճան։ Երեխաները հաճախ այդ պատճառով են դասերից բացակայում։ Վստահ եմ, որ ինձ պես կզարմանաք, եթե ասեմ, որ այս փոքրիկ շենքը և գյուղապետարան է, և դպրոց։ Պայմաններն անտանելի են, նեղ ու ցուրտ, ընդամենը 2, եթե դրանց կարելի է իհարկե դասասենյակ անվանել։ Սա մեր դպրոցի դասարանն է, այստեղ են մեր երեխաները դասի հաճախում։ Շենքը կառուցվել է 1989 թվականից, հետո այս շենքում ոչ մի հերանորոգման, ոչ մի աշխատանքներ չի կատարվել։ Մինչև 4 դասան են այստեղ հաճախում երեխաները, հետո գնում են Մուսալյանի միջնակարգ դպրոց, որը գյուղից հեռու է 5 կիլոմետր։ Խնդիրները շատ են, պատկերացնում եք, գյուղում չկա խանութ ու 1 տուփ լուցկու համար բնակիչները պետք է հասնեն Գյումրի։ Այս մարդիկ զրկված են կենցաղային ամենատարական պայմաններից։ Չգիտեն, թե ինչ է գազաֆիկացումը, յոլա են գնում աթարով, իսկ ցրտից պաշտպանվելու համար աշակերտները իրենց հետ դպրոց են տանում ոչխարի փոստ նստարանին գցելու համար։ Դրվել է ուկրաինացիների կողմից, որ շենքը կառուցել են, բայց չի գործել։ Ընդհանրապես չի գործել։ Խնդիրը վարելիքն է։ Շիրակի մարզի ամենափոքր գյուղը Սալուտը հիմնադրվել է 1860-ական թվականներին։ Այստեղ բնակություն են հաստատել Դարբանդից եկած գաղթականները։ Սալուտի ամենատարեցկինը 82-ամյա Վիկտորիա տատը պատմում էր, որ ժամանակին գյուղում 40 ընտանիք է ապրել։ Հայրենական պատերազմից հետո շատերը լքել են գյուղը։ Այսօրվա դրությամբ 108 բնակիչ կա գյուղում, 17 տնտեսություն, կա 3-4 հատ տներ, որոնք փակ դռներ են այսօր, տեղափոխվել են հանրապետության տարբեր քաղաքներ ու գյուղեր։ Աշխատանք չկա, մի կտոր հացը վաստակում են անասնապահությամբ։ Գյուղում միակ քաղցր բանը մեղրն է, այն էլ ունի միայն Լուտվիկ պապը։ Խնդիրներն ու հոգսերն այնքան շատ են, որ հիվանդանալու ժամանակ էլ չի մնում, ու աստված չանի, եթե Սալուտում մեկը բժշկի կարիք ունենա։ Բուժերը գտնվում է հարևան գյուղում 5 կիլոմետր հեռավորության վրա։ Մեր երեխեմ հիվանդյան է, այստեղ ճանավարային ձևի տեղնյուրա, 15-որ չի բացվի։ Աշխարհի նորություններին այստեղ տեղեկանում են Դեսիզդենից, քանի որ հեռուստացույց գյուղում ունեն 1-2-ը։ Այժմ անակնկալը ներկայացնելու պահն է։ Արմենիա հեռուստաընկերության ու ԱՐԱ ընկերության աշխատակիցները պատահական չեն այստեղ։ Ու նվերներով լի այս մեքենան ուղևորվում էր հենց Սալուտ գյուղ։ 17 ընտանիք, որոնց կողքով անցել է 21-րդ դարը, ստացան թվային հեռուստացույց։ Սա այն դեպքն է, երբ տեղեկատվությունն է հուշում, թե ինչ է պետք անել։ Արմենիա հեռուստաընկերությունում, երբ հեռարձակվեց այս գյուղի մասին, ԱՌԱ ընկերությունում որոշվեց, որ պետք է օգնել և օգտակար լինել Սալուտ գյուղի բնակիչներին։ Ավելի քան 20-ամյա պատմության մեջ ԱՌԱ ընկերությունում այդպիսի ձեռնարկեր բազմիցս շատ են եղել, սա առաջինը և վերջինը չի։ Այսուհետ մենք պատրաստ ենք օգտակար լինել բոլորին։ Շնորհակալ եմ ձեզ։ ԱՌԱ ընկերության ներկայացուցիչները հաշվի էին առել ցանկացած մանրուկ, բերել էին նաև ալեհավակներ ու մասնագետ, որը զբաղվեց հեռուստացույցերի կարգավորմամբ։ Շատ շնորհակալ ենք այս բարեգործական գործի համար Արմենիա հեռուստաընկերության և ԱՌԱ
ընկերությանը։ Իս բանջերնի լուրերը դիմանալ մենք։ Ու բանը շատ գոհ։ Այսպես մեկ-մեկ մեզոր ձերք մեկ նողերնի շատ լավ դերն։ Խաչատրյանների ընտանիքում կա 8 երեխա, հատկապես ուրախային փոքրիկները, որ գոնե կարող են մուլտեր դիտել։ Ուշացումով դպրոցից եկավ նաև Անահիտը։ Սուրտեր։ Նա սովորում է 8-րդ դասարանում, գերազանցիկ է։ Դասի հասնելու համար ստիպված է կտրել 5 կիլոմետր ճանապարհ, իսկ այդ տուն դառնալը չափազանց դժվար է։ Ձմռանը եղել է ժամանակ, որ մենք ժամը 6-ին նոր հասել ենք տուն։ Որովհետև ավտոբուսը ուշ եկավ, բուկեր, նորմալ մնացել ենք կողքի գյուղը։ Անակնկալը շատ էր դուր եկել, մանավանդ որ հիմա լուրերին հետևելու է տանից։ Ընդհանրապես համարյա ոչ մի բանից տեղյակ չենք, մինչև կուկակը հասնի մեզի, այդ լուրը արդեն շատ ժամանակ կանցնի։ Ես լուրերին տեղեկանում եմ մեր դասարանի երեխայի միջոցով կողքի գյուղի։ Շատ լավ եղավ, որ հեռուստացույց եղավ։ Ու այսպես, հեռավոր և լքված այս գյուղի բնակիչները հերոսաբար կրում են իրենց խաչը։ Հուսանք, որ նվերները ինչ-որ կերպ կփոխեն նրանց միապաղաղ առօրյան։ Հերմինե Բաղդասարյան, Միլենա Պողոսովա, Կիրակնօրյա ժամը լրատվական։